Ողջույն ընկերներ, առաջարկում եմ պատրաստել շատ համեղ ու փափուկ գազարով խմորեղեն։ Եվ այսպես ձուն ու շաքարավազը հարում ենք մինչև մասսան ավելանա ծավալով և սպիտակի։ Այդ ընթացքում ալյուրը, փխրեցուցիչը և դարչինը խառնում ենք, դնում մի կողմ։ Գազարը քերում ենք մանր անցքեր ունեցող քերիչով։ Նույն քերիչով քերում ենք փոքր կտոր իմբիրը, որը կարող եք փոխարինել փոշի իմբիրով։ Հարած ձվին և շաքարավազին ավելացնում ենք վանիլին և բուսայուղ։ Մի փոքր խառնելուց հետո ավելացնում ենք գազարն ու իմբիրը և չոր բաղադրիչները։ Խառնում ենք մինչև մասսան դառնա համասեռ։ Ըստ ճաշակի ավելացնում ենք մանր կտրատված ընկույզ։ Խառնում ենք, լցնում ձևամանի մեջ և թխում 180 աստիճան տաքացված ջեռոցում մոտավորապես 30-35 րոպե, կախված ջեռոցից և բիսկվիտի հաստությունից։ Մինչ բիսկվիտը կսառչի, պատրաստենք կրեմը։ Հարում ենք սերուցքն ու խտացրած կաթը, ավելացնում վանիլին։ Արդեն լավ սառած բիսկվիտի վրա մի փոքր կրեմ ենք տարածում և զարդարում ըստ ճաշակի։ Որպեսզի հավասար գեղեցիկ կտորներ ստացվեն, նախ ես կանոնի օգնությամբ ահա այսպիսի նշումներ եմ կատարում, որից հետո յուրաքանչյուր կտորի վրա տալիս ցանկալի զարդարանքը։ Թողնում ենք մոտ կես ժամ խմորեղենը մնա սառնարանում, որից հետո մատուցում ենք։ Շատ համեղ է ստացվում։ Փորձեք, վստահ եմ կհավանեք։ Բարի ախորժակ։